չորս անգամ մինի վրա պայթած տղա եմ, սա կյանք կերուների մասնակցած, ես մի քիչ կոնտուզիան եմ, երկու քֆուր բառ կասեմ, որ թե չեմ ուզում այդ բառ ասեմ։ 10 մայիս թող տա ինձ, ես կիմանամ ոնց ծախսեմ։ Հեշտ է, կտամ մեր կնկան կասեմ, տարբեր դարակ բերանց։ Այո, Բայց դա հաղորդ է իրան։ Ասում ա, բայց առողջապահության մեջ ենք ներդնում, այն որ առողջապահություն Մեռնեմ դրա առողջապահության ներդնում, ինֆարկտված մարդ եմ, եթե գնում եմ, այսքան դեղ եմ ստանում, կեսը ձրի են տալի իբրև, այն որը որ թանկանոց է, փողով է, այն որը որ գա ձրի է։ Ձրի է։ Առողջապահության ապահովագրությամբ կգնաք բժիշկներին, գոնե ձրի կլինի։ Սուտ կլինի դա, ես չեմ հավատում։ Չեք էլ հավատում։ Չէ։ Լավատես էլի։ Լավատես ենք, բայց հա, հավատքս մի քիչ դժվար է, որ գնաս, որ գնաս, ես ոտս վրա հատելի է, ոչ ոնց երկար կա, պետք է տանեմ հանեմ։ Պետք է տանեմ հանեմ, չէ, ջարդած եղել, դրել է, սենց էլ նենց է։ Էն մեկը հանել, էս մեկը ասում է, 700 000 փող տաց, որ ոտը երկաթ հանեն։ Ինչի՞, թող մեջ մնա էլի։ Իսկ անվտանգությանը, որ ասում են խաղաղություն ենք բերում, ձեզ հավատում եք։ Ես չեմ մնում։ Ես գիտեմ, որ մի անգամ էլ կռել լինելու, դե թե ոնց ա լինելու չեմ մնում, բայց լինելու է։ Սենց ապրել չի կարելի։ Բա ինչի՞ են գնում բարեկամության թուրքերի հետ։ Որ պիտի Հայ կարա գնա Բաքվում, թե տասման ֆրֆռա։ Տեղում վիզը կկտրեն, տեղում։ Ես մի քիչ որ եմ ապրել, այնտեղ եմ ծնվել, այնտեղ եմ մեծացել, այնտեղ եմ տղա դառել, այնտեղ եմ բանակ գնացել, 88 թվին փախել եմ եկել, Ջերմուկ, Ջերմուկից էլ Փախստան տարան, ինձ Բերձոր, Բերձորում 30 մասը ոռեսում թե գնաս հա քո հողը։ Այդքան տարի կռվել եմ, ինչի համար։ Բայց այստեղ Ամասիայի տարածքում ադրբեջանցիները ֆրֆռացել էին, համացանց էին գցել տեսանյութեր։ Երևանի մեջ ֆրֆռում են, թուրքը իր համար սենց սենց անելով, ասում է, մեր պապական հողերն է։ Արևմտյան։ Հայ կարա գնա Բաքու, ասի, Բաքուրոջերտը հայն ա սարքել։ Տեղում վիզը կկտրեն, տեղում։ Բա ինչի՞ են մերոնք այսքան հանդուրժող իրար։ Չեմ իմանում, դա պիտի Փաշինյանը պատասխան տա։ Հիմա թե խի է հանդուրժում, թե ինչ անում։ Դե, որ իմ բեբերս էլ լիգ լինի, ես էլ կհանդուրժեմ։ Իսկ վայ իրանց պարգևատրումները, որ լսում եք, իրանց 7-8 միլիոն պարգևատրել են։ Ցուցակառուին 1000 դրամ չի ուզում բարձրացնի, բայց մինիստրները, որ սա վրա նստած թզբե են գլորում, միլիոնները պարգևատրում են։ Այնքան փետ են կրել, այնքան հող են վարել, այնքան բաշ են մշակել, հոգնել են։ Միլիոն մայթ պարգևատրում անում։ Ասում են աշխատանքի դիմաց վարձատրություն։ Այո, այդ ոնց կլինի։ Իմ կատուն նրանց շատ աշխատում, դե իմ կատուն։ Դե ինձ տվեք այդ միլիոնները։ Հա միլիոն, հա միլիոնը, ես չեմ հասկանում, այդ միլիոնը իրանք տեսել են, թե հենց միլիոն գիտես, թե սեմշկա փողի է, էլի։ Նա չէր հիշում քանի միլիոն է այս կոմենկո։ Տոշնի 17 միլիոնը իրան են որ պաշտպանում մեկին, արա, միլիոնը պաշտպանում 5 մայթ կլինի, 10 մայթ կլինի, 70 տարի, 60 տարի աշխատել եմ, ննն իմ ընկերը։ Այսքան պաշտպանում մենք չենք տեսել, չենք էլ լսել։ Հա ոնց կարող մի միլիոն, այդ միլիոն ոնց են տասում նրանք։ Է, ոնց է մենք 10 մայթը չենք իմանում ոնց ենք ծոմ, բայց են միլիոններ լավ էլ ծախսում են։ Հա։ Նե, հայ պրոսերին հակվարը հաշտված, ասե որ քո կնիկը դորեք այնքան ծախսում է։ Այդ ոնց է դու իմանում ես, մենք չենք իմանում։ Մարդ, մենք էլ 15 դրամանոց մարդ ենք։ Նե, ները եկել են, մենք գնում ենք հիվանդ մարդ ենք երկուսը, սդրներ վիրահատալ։ Գնանք դրանք ինչ են ասում։ Հայրիկ, բայց դուք չխոսացիք։ Դե, ինչ ես ուզում եմ նույնն ենք ասել, էլի։ Ձեր անունն ազգանունը։ Հա, Ավետիսյան Վալեր Սերգեյի։ Բայց գոր Լաչինից փախած եկած։ Արդեն հասկացա։ Նե։ Խնդիրների միջով եկել։ Եկել ենք, սա կյանք սկրվի մեջ եմ եղել, ես պայծառ ապագա էի ուզում մեր ազգի համար։ Հիմա որ սա հողերը տվավ, ինչ ենք կռվել, ինչ ենք անզոհտուինք։ Տարել հողերը, ասել, «Այ ախպեր, քեզ եմ տալար»։ Հենց պիտի շորս ճղես, որ սա առնես, տալիս եմ քեզ էլի։ Տալիս եմ հատա։ Կասեին դավաճան, եթե տային հողերը։ Հիմա ինչ դավաճան չի։ Դավաճան ինչ կա բնի ջահել երեխուն հողում դնելու համար։ Պարզ է։ Իսկ առջևում ընտրություններ են, ում եք ընտրելու։ Ոչ մեկին։ Որովհետև Հայաստանում Ղարաբաղյան նույն արժանի մարդ չկա։ Մի հատ արժանի մարդը նրա գլուխ կերան։ Դեմիրճյաններ։ Էդ է, մի հատ հայ ազգի պարզանքը։ Գլուխ կերան։ Ապրեք։